Ես քեզ սիրում եմ։ Արդեն կարող եմ ոչ թե շշնջալ աղոթքի նման, այլ բարձրաձայնել։ Կարող եմ նայել քո աչքերի մեջ ու հանդարտ հալվել։ Հալվել քնշանքից ու անձին սիրուց։ Այն սիրուց, որ զարդն իմ սրտի, հոսքն է իմ արյան։ Այն սիրուց, որ կրակի նման շիկացրել է ողջ էությունս, դարձել ինձ համար գոյության իմաստ, դարձել լուսաբաց կյանքի արշալույս, դարձել է կենաց անմահական ջուր, որ այր հող սրտիս հրդեհն է մարում, որ կարոտ աչքիս արդյունքն է քամում, որ խենթացնում է, բայց երբ ապրեցնում։ Ողջունում ենք ձեզ Բեթել եկեղեցում գտնվող սիրելի հյուրեր եւ հարազատներ։ Երկնային հոր կազմակերպած մի գեղեցիկ եւ սիրառատ տոն ենք եկել տոնելու։ Շատերի սրտեր այսօր բապացում են, որ երախտագիտությամբ ու հուզմունքով են լցված։ Բայց նայելով այս ամուսնական զույգին, մեկ բան կարող ենք միասին ասել. ինչ մեծ ու հրաշալի են քո գործերը, Տեր։ Մինչ կանցնենք բուն բուսակադրության առավոտյանը, մեր երիտասարդները հետաքրքիր անակնկալ են պատրաստել սիրելի զույգի համար։ Շնորհավորներ, իհոց սիրուն, սպիրուն,
պապիրոս տվեք։ Աղջիկը, հա, աղջիկը։ Կանանչ աչկերով։ Իմներ ատամարը։ Իմներ թմբտիկ, ավում մազերով։ Այս տղարը։ Վերջիչ, երկիր է կլորա։ Այս տղարը։
Շատ երեխաներ, բազմ զերում են, խաղալու են, իվեր չո 15 սենյականոց երկու արգարիտ ունի չի համար են սարկը արմին է։
Արմինե, ես ինչ մտահոգություն դրում ես Արմինե, ես աշխատում եմ ամուր մրտամ քեզ։ Ինչ կլինի որ, ես սխալ բան չեմ ասում։ Հողը պետք է լինի ամբողջը տան կնոջ ձեռքում։ Հա, հետո որ ինձ փող լինի կամ ասեմ Արմինե խնդրում ես գումար դիտո բանի համար։ Ոչ։ Իսկական հայկական ընտանիքի այսպես է լինում։ Ուշադիր։ Հացած բոլոր դժվարությունները կհաղթանենք այս դեպքում։ Եթե կլինի իսկական հայ քրիստոնեական ընտանիքի պատկերը։ Եվ որ ամենակարևորը, Աստծո սերն ու մաքրությունը պիտի իշխի մեր ընտանիքում։ Ամեն։ Ամեն։
Ես դուսամ ու ձերը կերի խաճան։ Ես էլ չեմ ասիմ։ Հատո։ Հատո։ Այդղա։ Հատո ասիմ։ Հատո մարդի շարան։ Ես իմ ոտի հայես ընտան։ Իշկան կարան ես իմ էներգյա խնայել վարան։ Մամա, այդղա եկեղեցի գույս կան, մամա, մամա, տվաճարը, մամա, արայ, ես պտի հասնեմ եկի չէ, մամա, ամպերա, այնի, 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 Սիրելի բարեկամներ, սիրելի եկեղեցի, սիրելի նորապսակներ, Հարսանյական արարողությունը հիշեցնում է երկնային իրականություն։ Այսօր Մրգաշատի Բեթել եկեղեցում կատարվում է այն իրականությունը, այն արարողությունը, որը լինելու է երկնքում, երբ որ Հիսուս Քրիստոս կգա իր հարս եկեղեցու հետևից։ Ամեն։ Եկեք հրավիրենք մեր փեսային, որ ինքը գա բեմ։ Աստված էլ եդեմական պարտեզում ստեղծեց մարդուն, այսինքն Ադամին, և նրան դրեց իշխան, որ իրի, իշխի, ծովի ձկների, երկնքի թռչունների և բոլոր կենդանիների վրա։ Պատկերացրեք առաջին օրը, երբ Ադամը ման էր գալիս պարտեզում, ամեն բան շատ սիրուն էր, ամեն բան շատ հրաշալի էր, ամեն բան շատ գեղեցիկ էր, բայց մի բան պակաս էր։ Աստված բոլորին ստեղծել էր արու և էգ, բոլոր ունեին իրեն զույգերը, բայց Ադամը ինքը չուներ զույգ, ինքը մենակ էր։ Չէր կարող ընտրել կենդանիներից որևէ մեկին, քանի որ համ հարմաչ էին կենդանիները իրան, համ էլ բոլորը զբաղված էին, որտեղ զույգերով էին ստեղծված։ Չէր կարողանում շփվել նրանց հետ, որովհետև պատկերացրեք ինքը խոսում էր, բայց ում հետ, որ ինքը պետք է շփվեր, մեկը առաջում էր, մեկը նլանում էր, մեկը հաչում էր, այսինքն հարմար չէ շփվել նրանց հետ։ Կամ ինքը չէր կարող ասել Կովին, ասենք, ինչ ես անում այսօր երեկոյան, ասա տես գնանք միասին հետևական պարտեզում մանկանք։ Չէր կարող ասել, հարմար չէր։ Աստված տեսավ, որ Ադամը մենակ է, Աստված տեսավ, որ Ադամը տխուր է, և ասեց, լավ չի, որ Ադամը մենակ մնա։ Խորը քուն բերեց Ադամի վրա, և կողքի ոսկորներից մեկ առավ, և ստեղծեց Եվային։ Ինչու համար Աստված քնեցրեց Ադամին կարող, պատասխանեք ես հարցին, ես կպատասխանեմ, որ կինը մարդու համար միշտ մնա չբացահայտված։ Որ ինքը միշտ մնա չբացահայտված, ինչի համար, որ ինքը միշտ մնա հետաքրքիր, որ ամեն անգամ տղամարդը կնոջ մեջ մի նոր մի բան կարա գտնի, մի նոր մի բան կարա հայտնաբերի։ Եվ Աստված կողքի ոսկորներից մեկ առավ, ասում է Տերը միս լցրեց և սարքեց Եվային։ Եվ ինչ արեց, Ադամի մոտ բերեց։ Խնդրենք, որ մեր հարսը ինքը բարձրանա բեմ։ տեսավ Եվային, առաջի անգամ տեսավ, մարմինն էին մարմնից, ոսկորն էին ոսկորից և կին պետք կոչվի, սա իր Ադամի խոսքերը, որովհետև առնվեց իր մարդից։ Պատկերացրու եք, թե ինչքան երջանիկ էր Ադամը
եդեմական պարտեզում, երբ որ առաջի անգամ տեսավ Եվային։ Վստահ եմ, որ Հայկն է, երբ որ ստացավ են համաձայնությունը, որ Արմինեի հետ արդեն իրանք կարող են միացնել իրանց կյանքը, վստահ եմ, տեսել եմ, թե ինչքան երջանիկ էր Հայկը, երբ որ Արմինեն իր կողքին էր։ Ոնց որ ասում, օրինակ լինի Հայկը եւ իր ճաշակը, շատ լավ ընտրություն էր, ասեմ, եւ Ադամը շատ հավանեց Եվային։ Երբ որ մի բանը շատ է սավանում, ինքը քո համար ամեն շատ թանկ է։ Պատկերացրեք, ես հնարավոր տարբերակներ եմ ասում, որ Ադամը գիշերները չէր կարողանում քնել, մտածելով, որ փոքր հանկարծ էս երազ լինի։ Քնեմ արթնանամ ու տեսնեմ, որ Եվան կողքից չի։ Կամ ասեմ, հետ եղել է, որ ասում, ինքես խփել ես, մտածել ես, լկանի խփեմ դրանի, էս երազա թե իրականություն։ Կամ հնարավոր է, երբ գիշերը քնելուց ձերքը պիտ բռնած էր քնում, մտածելով, որ չկործնի Եվային։ Շատ թանկ բաները մենք շատ խնամքով և զգուշությունով ենք պահում։ Գիտեք ինչի համար, որ չկործնեք, որովհետև այդ բանը մեր համար շատ թանկ է։ Աստված չստեղծեց Եվային գլխի ոսկորից, որ Եվան տիրի Ադամի վրա, Աստված չստեղծեց Եվային ոտքի ոսկորից, որ Ադամը ոտի տակտա Եվային ու արհամարի Եվային, այլ Աստված ստեղծեց Եվային կողոսկրից, որպես հարմար օգնական Ադամի։ Աստված կատարեց առաջին պսակադրությունը եդեմական պարտեզում, արու և էլ ստեղծեց տղամարդ և կին և ասեց, աճեցեք, շատացեք և լցրեք երկիրը և օրհնեց նրանց։ Երբ գալիս է ընտրության ժամանակը, Ադամները սկսում են փնտրտուքը։ Բոլորս էլ կարծում եմ անցել ենք էս փուլի միջով։ Հավանում են աղջիկներից մեկի երկար մասերը, հավանում են մյուսի քիթը, այն մյուսի բարակ մեջքը, չորրորդի ոտքերը, և այսպես շարունակ, ամեն աղջկան մի բան հավանում են, ու հետո իրանց մեջ մտածում են, ախեր մեկ տեսնես կլիներ, որ ես ամբողջ ես կարողանայի կոմպլեկտացնել, միքս անել ու հանդիպել իմ կատարյալը։ Այսպիսի փնտրտուքներից հետո մեկը մի անգամ տեսնում են այն միակին, այն կատարյալին ու չքնաղին, որ սենց մի անգամից գերում է իրանց սիրտը, ինչպես որ այդ տեղի ունեցավ Հայկի և Արմինեի մոտ։ Եվ այդ ժամանակ, երբ որ դու հարցնում ես իրան, ասում ես, լսի եղբայր, բախեր մի ժամանակ դու մոդելային կազմվածքով աղջիկ էիր սիրում, դու գիտեք, որ տղամարդիկ միշտ ունեն պատասխան, ունենք, եթե քաչալին հարցում ես, բայց մազերը թափելա, պատասխանը գիտեք, որ նա, ես այս պատասխանը հաճախ եմ տալիս, ոսկուանքի վրա լուսականություն չի աճում։ Այսինքն, եթե ժամանակ ասում ես, եթե հարցում ասում ես, բայց մի ժամանակ մոդելային կառուցվածքով աղջիկի ես սիրում, քանի պատասխանը գիտես, որ նա ոսկուանքին է պետք անկողին լցնի։ Եվ իմ տատիկն էլ էի ասում, Հայկ ջան, երբ որ կառուցանաս, պետք է տակ աղջիկ կառնես, ինքը իմ տատի խորուստ էր դու։ Ասում ես, ոնց էլի, որ մի տակ մաշվի, մի տակ կմնացի խորտը տալի։ Կամ օրինակ համ ասենք, եթե հարցում ասում ես, բայց իղբայ, որ դու մի ժամանակ բարձրահասակ աղջիկների էիր սիրում, պատասխանը գիտես, որ դե աղպես շատ բոյովներ մի բան չի։ Բա որ ասենք, երեխին գրկից ընգնի։ Ասենք մենք, երբ որ ուզում ենք արդարացնենք մեր ընտրությունը, մենք ամեն պատճառաբանություն կարող գտնենք, բայց մի երնույնը, մեր ընտրվածը մեր համար, ամենը լավնա, ամենը սիրուննա ու մի հատնա, ճիշտ է, ճիշտ է։ Ուրեմ, ծրնդոց 27-20-ում ասնով, որ հանդիպեցնովը տերնա։ Այսինքն նույնիս կնտրության ժամանակ ասում է, եթե դու Աստծո կամքի մեջ ես մնում, ասում է հանդիպեցնողը տերն է։ Վատ ընտանիքներում, երբ կրվում են տղամարդիկ, հաճախ օգտագործում են կողծի, էշ, խոս, էս բառերը հաճախ են օգտագործում տղամարդիկ, իհարկե սա շատ ծխալ է։ Բայց ընտանիքները կան երևի ժամանակին էս կենդանիների մեջ իրանց նախապապերը շատ են ընտրություն կան։ Կամ ընտանիքներ կան, որ օրինակ օգտագործում են սիրելով, իհարկե, սիրելով են ասում, պիսիկ, ճուտիկ, ծիտիկ, եղնիկ, քանեք սիրում են ես խոսքերը լսել, հավատացնում եմ ձեզ։ Բայց հենց շատ շատ են սիրում իրանց խոսքին, ինչ են ասում, հիշում են իրանց նախաոր Ադամին, որ երբ որ տեսավ Եվային, ինչ ասեց, կյանք ասեց, որտև Եվա նշանակում է կյանք, այսինքն ինքը քո համար դառնում է նաև կյանք։ Ուրեմ, երբ որ ես ման էի գալիս ես անունների նշանակությունը, թե որ անունը ինչ է նշանակում, հետաքրքիրա, որ համել իմ անունները Հայկ, ես ման եկա ու հայտնաբերեցի հետևյալը, որ Հայկ նշանակում է հսկա, ջութազնի։ Երբ որ ման էի գալիս Արմինե, թե ինչ է նշանակում Արմինե, Արմինե նշանակում է ճակատագիր,
ցանկալի հայրու։ Երբ որ որոշեցի միացնեմ այս բոլորը եւ ստանամ մի նախադասություն, ստացվել ցետերյալը։ Հսկա դյուցասն հայկը հանդիպեց ճակատագրին, ցանկալի հայուհի Արմինեն։ Սիրունա, չես ստացվել։ Ավրակաց 18-22 խոսքերում ասում է, ամուսնուհի գտնողը բարիք է գտել, երբ տերիցը շնորհ ստացել։ Եվ Եբրայցիների 13:4-ը ասում է, ամուսնությունը ամեն կողմանի պատվական է եւ անկողինը սուրբ։ Զույգերը եթե սիրում են, նրանց թվում է, թե այնքան նման են իրար, բայց դա այդպես չի։ Ժամանակը եւ համբերությունը ձեզ կնմանեցնի իրար։ Տղամարդ օրվա մեջ միջին տվյալներ եմ ասում, խոսում է մոտավորապես 10,000 բառ, կինը խոսում է 50,000 բառ։ Պատկերացրեք մի այսպիսի իրավիճակ, երբ որ հոգնած ամուսին աշխատանքից հետո եկել է տուն, եւ մի կտոր հաց է գերեզ մապարքի հանգստանը, ու շատ թարմ կինը, որ այդ օրը ոչ մի առիթ չի ունեցել իր 50,000 բառապաշարը օգտագործի, 50,000-ի, ընդամենը օգտագործել է 1,000 բառ, եւ 49,000 բառ ինքը պետք է օգտագործի, որտեղ ինքը չի կարա քնի, ինքը պետք է անպայման լիցքաթափվի։ Ու պատկերացրեք այդ հոգնած ամուսինը, որ պետք է սիրով լսի 49,000 բառ։ Ու ես ինքս փորձից է կարող եմ ասել, որ դու ոչ միայն պետք է լսես, դու պետք է մեր արձագանքես, պետք է մտնես այդ խոսակցության մեջ, դու պետք է, ու ինքը պետք է զգա, որ դու արձագանքում ես իր խոսակցության, ու չես կարա ասես, հա, ասես բաներ չես լսի, ես չի անցնում, ես ինքս չանցնող, ու դու պետք է արձագանքես, և ես այսպեսի մի համեմատություն կանեմ, տղամարդիկ նման են կարճամետրաժ ֆիլմի, ասենք եթե մի բան պետք է տղամարդուն հարցնես ու ինքը պատմի, ինքը շատ արագ համառոտ հարկեր, ինքը արագ պատմի սկզբից մինչև վերջ։ Իսկ երբ որ կինը մի բան պատմի, գիտեք ոնց է պատմում, սա շատ նման է անվերջանալի հնդկական սերիալի, ինքը միշտ ունի պատմելու, միշտ անպայման պատմելու մի բան ինքը ունեն։ Եվ խորհուրդ եմ տալիս տղամարդկանց, պատկերացրեք, որ այդ ժամանակ դուք լսում եք ծխսոխակի դայլան, այլապես կարող եք չգիտեք։ Ուրեմն, մինչև ամուսնանալ իմ հետ այսպիսի պատմություն էր կա, ասում է Զույգերը իրար հետ քայլում են նշանված, մեկ էլ աղջիկը ոտքից ուտում է քարին, ասում է վախ ոտքը, ասում է պատկերացնում եք թե ինչ կանի տղան այդ ժամանակ, փող մեռնա սրտի, էս ինչ է լավ, խո ոտքը չցավաց, ի՞նչ անեմ, ուր տանեմ քեզ, կանչեմ մեքենան, ուզում ես քեզ գրկեմ տանեմ, էս էլ մահնա է, ցեկելու համար, ուզում ես քեզ գրկեմ տանեմ։ Եվ որ ամուսնանում են ու ասում են նորից մի որոշ ժամանակ, նորից քայլում են, աղջիկ իրա ոտքը խփում է նորից մի քարի, շատ ընտանիքներում մենք ուզում ենք, որ այս ընտանիքում այդպես չի լինելու, տղամարդը գիտեք ոնց է պատասխանում, պետ ոչ թե արի գրկեմ, փիսիկս ինչ է վաղ, ճուտիկս ինչ է վաղ, աղջիկ քո հերթ չես կարող ոտքի տակին ես։ Այսինքն մենք հույս ունենք, որ մեր իրականության մեջ, մեր այս երջանիկ զույգի ընտանիքում նման բաներ չի լինի, ընդեղ կլինի միշտ սերը, խաղաղությունը և համերաշխությունը։ Ու մի հատ հետաքրքիր փաստ է, փիլիսոփաներից մեկը ասել է, երբ որ ավազակների ձեռքն ես ընկնում, ավազակները քեզանից պահանջում են կյանքը թե կսակը, երբ որ ամուսնանում ես հայ կյանքինը, քեզանից պահանջում է համ կյանքը, համ էլ կսակը, հենց որ դու պատրաստ ես իրար։ Կինը, ես իհարկե ես չէի տեսե ինչ են պատրաստել մեր երիտասարդները, այնպես որ մեր խոսքը մենք կառուցել ենք իրարից անկախ, բայց փաստորեն նման է իրար։ Կանայք շատ են սիրում, օրինակ ասենք դալմա մոլ, իրանց համար դա ամենասիրելի տեղերից մեկն է, ու դες նմանատիպ մոլերը իրանք շատ են սիրում, ես դա ինքը բացատրեմ, հետո դերումս կունենաս իրար։ Եվ իշքան որ կոկուարտի դրամատուրգությունը ընկած լինի, երբ որ դու շոփինգ անունը տալիս ես, իրանք դառնում են, եթե շատ հոգնած անգամ ինքը դառնում է շատ առույգ, ինքը եթե ժամանակ ուներ, ինքը ամեն ինչի ժամանակ արդեն այդ ժամանակ գրի ունենա բարձր դրամատուրգություն, այդ ինչ տեղեր ինչ։ Եվ Աստվածաշունչը ասում է, ով մոռացիր, ով աղջիկ քո ժողովուրդը և քո հորտունը, որ քո թագավորը հավանի բարեհաճի քո գեղեցկությունը։ Ինչքան դու բարձրանում ես դեպի վեր, եռանդյունու նման, ինչքան բարձրանում ես դեպի Աստված, այնքան մոտենում ես ավելի շատ իրար, ինչպես որ եռանդյունու անկյունները։ Եվ Եսայի 62-ի 5 խոսքերը ասում է, «Քեսան հարսի վրա ուրախանալու պես, պետք է քեզ վրա ուրախանա քո Աստված»։ Ես քեզ չասեմ, հիմա ձեզ ասեմ, որտեղ արդեն դուք երկուսով եք մեկ։
Քեսան հասի վրա ուրախանալու պես պետք է ձեզ վրա ուրախանա ձեր Աստված։ Ես ուզում եմ, որ ձեր ընտանիքու հիմքում լինի։ Գիտեք ինչի համար է հարսնի գլխին դնում խողը։ Ես հիմա կբացատրեմ։ Սա նշանակում է, որ քո ծայրծույթը սրանից հետո ովա քո այրնա։ Իսկ տղամարդու ծածկույթը ովա Աստված։ Ես հիմա ճիշտ ասած, երբ որ ուզում եմ պատրաստում եմ ես խոսքին, երբ երկոցը բացեցի ու սկսեցի կարդալ, որտեղ Աստվածաշնչի ոնց ասեմ, ամենա ռոմանտիկ երգը երկրոցն է։ Ունեց հետաքրքիր բաներ կա գրված երկրոցում, որ ամեն ինչի չի կարամ ասեմ ձեզ, եթե դու կարաք հետո կարդաք, շատ ջի, դուք ընդամենը, բայց ինչը որ ծաղկակար եմ արել, կփորձեմ որ Աստվածաշնչից այս խոսքերը տամ ձեզ։ Ես Սարոնի ծաղիկն եմ, հովիտների Շուշանն եմ, ինչպես Շուշանն է փշերի մեջ, նույնպես իմ ընկերուհին աղջիկների մեջ։ Ինձ տարավ խնջույքի տուն, և նրա դրոշը իմ վրա սեր է, իմ սիրականը նման է այդյամի կամ երնիկի ձագի, ով ավագնիս, որ բեմի խորոչերում ես, որ ապարաժի ծածկույցի տակ ես, որովհետև ձայնը քաղցր է, երբ դեմքը թաճելի։ Սիրտս հափշտակել ես, ով իմ քույր ես, սիրտս հափշտակել ես նայվածքներիդ մեկով։ Իմ սիրականը իմն է, և ես նրանը, բոլորովին գեղեցիկ ես, ով ընկերուհիս, ես և քեզ վրա չկա մի արատ, մեր վրա խորիս է կատում շրտունքներիցը, ով հարս, մեր ընկատ կա լեզվի տակ, ես եկա պարտես, ով իմ քույր ես, քաղեցի իմ զմուրսը իմ բուրմունքի հետ, կերա իմ խորիսը իմ մեղրի հետ, խմեցի իմ գիրին իմ կատի հետ, ես քնում եմ, բայց իմ սիրտսը արտում, սիրականիս ձայնն է, դուրը թափում է, բաց ինձ համար, ով քույրս, ընկերուհիս, աղավնիս, կատարյալս, երդում եմ տալիս քեզ, ով Երուսաղեմի աղջիկներ, եթե գտնեք իմ սիրականին, ի՞նչ եք անելու նրան, ասացեք, թե սիրով հիվանդ եմ ես, նրա աչքերը ջրի վտակների մոտ եղող աղավնիների նման են, կաթի մեջ են լողում, ընդելուզված ակունքի պես են, նրա այտերը ծաղկած բուրաստաններ, շրտունքները հեղուկ զմուս կաթող Շուշաններ են, մեկ հատիկ է իմ աղավնին, իմ կատարյալը, ով է այդ, որ նարիմ է արշալույսի պես, գեղեցիկ է լուսնի նման, մաքուր արեգակի պես, ինչ գեղեցիկ ես, և ինչ վայելուչ, և ով իմ ցանկալիքների սիրուհին, ես իմ սիրականինն եմ, և նա էլ ինձ է ցանկանում, ինձ կնքիր, ինձ կնիքի պես տրիր սրտիդ վրա, կնիքի պես քո բազուկի վրա, շատ ջրեր չեն կարող հանգեցնել սերը, և գետերը նրան չեն ընկնում։ Եսի են հրաշարի խոսքերն էր, որ ես ծաղկակալ էի արել երկ երկոց կոտիտ, բայց ես քանը չին էր, էլի ավելի սիրում խոսքեր կան, որը որ դու կարակ կարդակ։ Հիմա ասնենք մեր արարողության, եսպես ասած պաշտոնական մասին, արդյոք կան մարդիկ, ովքեր որ հիմնավոր պատճառներ ունեն ու դեմ են ըստ ամուսնության, եթե կան այդպիսի մարդիկ, թող խոսեն։ Չկա, եթե չկա, ուրեմն թող լռեն հավիտյան։ Աստված քեզ տվել է իր թանկագին գանձը, սիրելի հայք, իր աղջկան, պահիր նրան սրտիդ մեջ, պահիր աչքի լույսի պես և պահիր սրբորեն։ Մարդը պիտի թողնի իր հայրը, մայրը ու գնա իր կնոջ հետևից, պիտի հարի նրան և նրա հետ պետք է դառնա մեկ մարդ։ Հիմա ես հարց եմ ուզում տամ ձեզ, խնդրեմ որ Սարգիս եք վայրը։ Արդյոք ես որոշումը ձերն է, ձեր ընտրությունն է և ստիպողաբար չկա ոչինչ։ Շատ լավ ձերն է։ Հիմա խնդրեմ, որ դուք վերցնեք ձեր մատանիները ու կանգնեք նորից ձեր տեղը, կամ սեսարիսը։ Թեքվեք իրար դեմ դիմաց, վեցեք մատանիները։ Հիմա հայրջան, ինչ որ ասել, ասա իմ հիտեր, եթե ամված է ես։ Սիրելի հայք, միասը, սիրելի հայք, Աստո եվ այս վկաների առաջ,
խոստանում ես թե հարստության եւ թե աղքատության ժամանակ, առողջության եւ թե հիվանդության ժամանակ, սիրես Արմինեն, խնամես եւ հոգ տանես նրա համար, աչքդ կտրելով ուրիշ կանացից միայն նրան լինես։ Խոստանում եմ։ Հիմա խոստանում ենք մեր սիրելի հարսին, սիրելի Արմինեն, Աստծո եւ այս վկաների առաջ խոստանում ես հարստության թե աղքատության ժամանակ, առողջության թե հիվանդության ժամանակ, սիրես Արմինեն, խնամես եւ հոգ տանես նրա համար, աչքդ կտրելով ուրիշ տղամարդկանցից միայն նրան լինես։ Խոստանում։ Հիմա հայտ եմ համարտանի դեպի սիրո մտած խոսքերը ու կրկնի իմ։ Սիրելի Արմինեն, սիրելի Արմինեն, այս ոսկյա մատանին տալիս եմ քեզ, այս ոսկյա մատանին տալիս եմ քեզ, իբրև գեղեցիկ մի խորհրդանիշ, իբրև գեղեցիկ մի խորհրդանիշ, իմ հավատարիմ, իմ հավատարիմ, մաքուր, մաքուր, եւ անվախճան սիրո, եւ անվախճան սիրո, եւ ամուսնանում եմ քեզ հետ, եւ ամուսնանում եմ քեզ հետ, Աստծո կամքի համաձայն, Աստծո կամքի համաձայն, եւ խոստանում եմ քեզ սիրել, խոստանում եմ քեզ սիրել, եւ մասնակից դարձնել քեզ, եւ մասնակից դարձնել քեզ Աստվածանից ինձ տրված բոլոր բարիքներին, Աստվածանից ինձ տրված բոլոր բարիքներին, Հիսուսի անունով ամեն, Հիսուսի անունով ամեն։ Արմինե ջան, դու ես մատանին։ Սիրելի հայր, սիրելի հայր, այս ոսկե մատանին տալիս եմ քեզ, այս ոսկե մատանին տալիս եմ քեզ, իբրև գեղեցիկ մի խորհրդանիշ, իբրև գեղեցիկ մի խորհրդանիշ, իմ հավատարիմ, իմ հավատարիմ, մաքուր, մաքուր, եւ անվախճան սիրո, եւ անվախճան սիրո, եւ ամուսնանում եմ քեզ հետ Աստծո կամքի համաձայն, եւ ամուսնանում եմ քեզ հետ Աստծո կամքի համաձայն, եւ խոստանում եմ քեզ սիրել, եւ խոստանում եմ քեզ սիրել, հնազանդվել, հնազանդվել, եւ մասնակից դարձնել քեզ, եւ մասնակից դարձնել քեզ Աստվածանից ինձ տրված բոլոր բարիքներին, Աստվածանից ինձ տրված բոլոր բարիքներին, Հիսուսի անունով ամեն։ Հիմա դուք երկուս չեք, այլ մեկ, այն ինչ որ Աստված միավորեց, մարդը թող չբաժանի։ Եկեք կանգնենք ոտքի վրա, ու թող եկեղեցին իր օրհնությունը տա այս նորաստեղծ ընտանիքին, որ Աստված միշտ իրանց հետ դրի իրանց կյանքի բոլոր օրերում։ Դեմ դիմաց բառնիկ։ Մարսիան Աստված, խնդրում ենք այս նորաստեղծ ընտանիքի համար, խնդրում ենք, որ քո սերը լեցնես իրանց մեջտեղ, որ սիրեն իրար, սիրեն ու քեզ, Տերիմ Աստված, խնդրում ենք, քո իմաստությունը տաս իրանց, Տերիմ Աստված, որ ամեն հարցում իմաստությամբ վարեն Տեր, խնդրում ենք, սերը լեցնես քո խոսքի նկատմամբ, քո նկատմամբ Տեր, որ իրանց ընտանիքում Տեր, իրանց սերումները, իրանցից դուրս եկած երեխեք Հիսուս, դաստիարակվեն քո խոսքով ու քո ճանապարհներով Տեր, թող այս ընտանիքը քո լույսը լի այս երկրի վրա Տեր, թող իրանց յուրաքանչյուր գործողությունը, խոսելը, նայելը, ապրելը քեզ փառ բերի, քեզ ուրախություն բերի Տեր, խնդրում եմ քո խաղաղությունը այս ընտանիքում Տեր, որ օրինակ լինի իրանց հարևանների կողքի շրջապատի համար, Տերիմ Աստված, խնդրում եմ Հայր Աստված, քո օրհնությունները անձրևի նման թափես այս տան մեջ Տեր, քո օրհնությունները Հիսուս, որ ոչ մի բանի կարիք չունենան Հիսուս, քո խոսքը լեցվի իրանց ուղեղների մեջ, Տերիմ Աստված, ու ապրեն Հիսուս, ու տարածեն քո ամենի քո պարքի համար Տեր, օշնվեց Հավիթյանս, ամեն։ Ով տվելով ուղեղից, որ ես բեմի վրա եմ, ես ինձ առաջին շնորհավորեմ, որից հետո դուք արագ շնորհավորեք։